Ama hamurluyanlar. Gidek, ես շատ եմ ուզում, երկար եմ մտածում գրքի ծնունդը նշեմ, թե ոչ. Իսկ գիրքը 19-ին էի ավարտել և 20-ին պիտի գներ տպագրության, բայց եղավ պատերազմը. Ու բոլորի հետ, մենք բոլորս մի քիչ մեռանք, ես էլ մեռա. Ու մի տեսակ գրքի ժամանակ չէր. Հետո երկար ժամանակ գրքի ժամանակ չէր, մի տեսակ հիմա էլ գրքի ժամանակ չի, որտև մռայլ, անլույս, այս շարունակվող մղձավանջի մեջ, մի տեսակ նաև մեղավորը սզգում, իմ ընկերները տեսակ մի քիչ ուր գնացին, որտև իրանք եռաբլուր գնացին. Բայց մի տեսակ, ոնց որ Դավիթը ասեց, որ ինչ-որ այն ամենայնդև այս մռայլության մեջ շողել եմ պետք, խաչի տեսել ստեղա. Ու ես որոշեցի, որ չէ, գրքի ծնունդը պիտի նշեմ ու պիտի նշեմ հարազատներիս հետ, մարդկանց հետ, ովքեր ապրումակից են, ու այստեղ բանալի բառը ապրումակիցն է, ճստահաբար կարող էին մի քանի հարյուր, այսպես դահլիճ, հարյուր տեղանոց դահլիճներ լսել, բայց խնդիրը դահլիճը չէր, այլ ապրումակից հարազատ մարդկանց հետ լինել և ես կարծում եմ մենք բոլորս մի քիչ ջերմանալու կարիք ունենք այս օրերին. Մեզ այսօր անդամիս բաներ եմ ասում, գրականությունը պիտի ջերմացնի, լավ բառը, տողը պիտի ջերմացնի. Վահագը պրպտել էր իմ կենսագրությունը, հրաշալի բաներ էր մեջտեղ բերել, հա միշտ ասում է, որ մեծանամ գրող եմ դառնալու, Ռոբեն Հովսեփյանը ասում էր, աղջի դու տեսի չմեծացար, հա, որ չես գրում. Գրող դառնալու համարձակություն չունեցա, որտեվ ճիշտ գտել էի տողերը, այո, ինձ Հեմինգուեյն ու Սարյանը շատ էին ճնշում. Բայց երևի խիզախեցի թարգմանիչ դառնալու, երևի վստահ էր, որ այդ պետքը երևի ավելի լավ կանեմ. Եվ հետո երբ որ կարդացի Պուշկինի հրաշալի տողը, որ ասում էր, թարգմանիչները քաղաքակրթության փոստատար ձիերն են, բայց ես հլը չգիտեի, որ սկսել էի թարգմանել, հետո երբ որ Պուշկինի տողը բացահայտեցի քթա, ասեցի, այո, ես համաձայն եմ լինել քաղաքակրթության փոստատար ձին, որովհետև այնքան կարևոր է մեր օրերում երկխոսությունը, մշակութային քաղաքակրթական երկխոսությունը, երկխոսություն, երբ նույնիսկ հայերեն խոսողներս այսօր չունենք, չենք հասկանում իրար, ուտար ենք իրար, դառնա, կիրճը, անդունդը, առայժմ չլծվող ցավոք սրտի. Բայց ասեմ, մի քանի տող ասեմ թարգմանության մասին, դիանամս այստեղ է և էլի գրողներ թարգմանիչներ ինձ լավ կհասկանան. Ես աներևակայալորեն երախտապարտ եմ հայ գրականության օվկիանոսին. Դա թե պատասխանատվություն ունի, ահռելի պատասխանատվություն, բայց մի հրաշալի օվկիանոս, որտեղ դու բառեր ես քտնում ու բերում, ու ես ամեն անգամ քանդապարտանում եմ այդ բառերով և ասում եմ, իմ բառը կմրցի քո հետ Ախմատովա, Ցվետաևա, չգիտեմ, Անդրեյ Բելի, Ոսկե, Արծաթա, Շունչ, գրականությունը, և այնքան մրցելի ենք մենք. Մենք այդ տեսակն ենք նաև համաշխարհային քաղաքակրթության հետ, մշակույթի հետ մրցող. Իհարկե այդ մրցության մեջ այսօր շատ ենք նահանջած, պարտված, զգետնված, բայց վստահ ենք, որ դրանք պիտի հաղթահարենք, պիտի հաղթահարենք, և այդ հաղթահարելու ճանապարհները նաև անցնում են մշակույթով, ինքնօդենական արժեքներով, որ մի տեսակ ուրացել ենք, կներեք, որ ասում եմ, բայց մի տեսակ ուրացել ենք. Ես չեմ ուզում շատ խոսել, որտեղ հրաշալի դեր երաժշտություն հնչեց, հրաշալի բառը և մեծ պոեզիա, բառերը ավելորդ են. Ասեմ, որ ժողովածուն պարզապես թարգմանչի ընտրությունն է, այդ օրվա, այդ պահի զգացողությունը և ինչ-որ մի պահի կյանքում ինքնութենական նահանջ է զգում և ես առարելու կարիք ունեի, մկրտ տեսա, որ բայց չէ, բանաստեղծությունն էլ ա ստացվում և մանավան Բրոցկուն հիշեմ, որ ասում էր բանաստեղծությունը մարդկային խոսքի բուրեղացած տաճարն է, փորձեցի մտնել այդտեղ, մնացյալը խնդրում եմ դուք դատեք, գիրքը կարդացեք, ես շատ ուրախ կլինեմ, ես ուզում եմ այստեղ եզրափակեմ խոսքս, ձեզ ասելով շատ-շատ ջերմացայի ես, անկեղծ եմ ասում, ես առուրերում, ես ջերմացնող ես ձեր ներկայությունը, շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել եկել եք, շնորհակալություն, կկարդակ, իսկ հիմա ես ուզում եմ հրավիրել մի բաժակ անտելու.